դեր քննության փուլում աս քննական շրջանում։ Ձեր ցանկացած գործողություն ավելի բարձրացնելու այս իրավիճակը ու հետևանքները առաջացնելու ձերիս համար։ Ես ոչ եմ անում վերջին անգամ, եւ ձեզ տալիս եմ ողջամի գործ դրիվ նորմալ հարցվեն, եթե ինքդ մի հատ եք հարցրի, ես կպատասխանեմ։ 15 րոպե ժամանակ, 3-ին 5 կապակ, 3-ից 10 կընդում եմ կատարել օրենքի պահանջները։ Հակառակ դեպքում մենք ես մեր ներկա ուժերով, արկա ուժերով կփորձենք վերականգնել օրենքը, եթե չստացվի ցանկացած ձեր հակազդեցություն հետագայում իրավական հետևանքներ ունենալու։ Ուզում միջև ազատազրկում բոլորի այն մարդկանց համար, ով բռնություն չկիրառի։ Դատիան 15 րոպե լրի ողջամիտ ու հասկանալի է։ Մյուս բոլոր հարցերը ձեր փաստաբանների, իրավապաշտպանների բոլորի հետ, դուք ունեք բոլոր օրենքով նախատեսված լծակները, ձեր քարտիկը, ձեր բողոքը ներկայացնելու։ Մի փորձեք անօրինական ձևով այդ ամեն ինչը անել։ Հետևաբար նախագահությունից անհրաժեշտություն դնելով, որ իրանք մոտ են նաև այդ գործողություններ պատարելու, տեղափոխում են իրանք Երևան քաղաքից։ Եթե նվերի ծնողները օրենքով սահմանված կարգով չպատժվեն, ուրեմն օրենքը Հայաստան